Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ հանդիպել են Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները։ Ըստ Հայաստանի կառավարության, 2 ժամ 45 րոպե տևած հանդիպման ընթացքում քննարկվել է նաև Արցախում հումանիտար վիճակը։ Ղարաբաղի հայ բնակչության ճակատագրի պատասխանատվությունը չպետք է դրվի երրորդ երկրների վրա, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարությունը, շեշտելով, որ Հայաստանը ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Բրյուսելյան բանակցություններին ընդառաջ և ընթացքում իրավիճակը սահմաններին կրկին լարվել է։ Ադրբեջանը կրակել է թե Հայաստանի, թե Արցախի ուղղությամբ, Բաքուն էլ հայկական կողմերին է մեղադրում։ Զենքի շրջանառության կարգավորմանը վերաբերող օրենքը ուժի մեջ է, բայց կիրառման մեխանիզմները չկան։ Մոսկվան հայտարարում է Մարգարիտա Սիմոնյանի և Քսենիա Սոբչակի դեմ մահափորձը կանխելու մասին։ Շահումով խաղերի ոլորտում դարձյալ օնեսդրական փոփոխություններ են սպասվում։ Անցած տարի խաղադրույքները Հայաստանի բյուջեն 2 անգամ գերազանցել են։ Կառավարությունը մտադիր է վերացնել եկամտային հարկի վերադարձով բնակարան գնելու հնարավորությունը նաև մարզերում։ Ազգային փոխադրող ներկայացող FlyOne Armenia ընկերությունից բողոքները շարունակվում են։ Ընկերության թռիչքները ուշանում են ժամերով մարդկանց օտար երկրում թողնելով անորոշության մեջ։